ՀԱՊԿ-ը կարող է քննարկել Հայաստանին հեռացնելու դրույթ պարունակող հոդվածի հարցը անդամավճարները չվճարելու պատճառով՝ Լավրով։ Լավրովը եւ Ֆիդանը կքննարկեն Հարավային Կովկասում տիրող իրավիճակը։ Ուկրաինան դրոններով ու հրթիռներով հարվածել է Ռուսաստանի նավթային եւ գազային օբյեկտների։ Ռուսաստանը պատասխան հարվածներ է հասցրել։ Ուկրաինան անօդաչու թռչող սարքերի մատակարարման վերաբերյալ համաձայնագիր է ստորագրել Լատվիայի հետ՝ Զելենսկի։ Ամերիկյան եւ իրանական ուժերը փոխադարձ հարվածներ են հասցրել։ Իրանի հզոր զինված ուժերն անպատասխան չեն թողնի ոչ մի հարձակում կամ սպառնալիք՝ Արաղչի։ Ցահալը կրկին թիրախավորել է Լիբանանի հարավը, Հզբոլահն էլ հարվածել է իսրայելական օբյեկտների։ Ֆրանսիան եւ Իտալիան արգելել են Իսրայելի ֆինանսների եւ անվտանգության նախարարների մուտքը երկիր։ Հյուսիսային Իռլանդիայում հակամիգրացիոն զանգվածային ցույցեր են։